Բաշխերի պաշտպանն է քննադատել եւ ասում է, որ այդտեղից պարզապես դիպուկահարների այսպես ակնհայտ ցուցադրությունը դա շատ վտանգավոր է, ինչպես է գնահատում, ինչու է իշխանությունը այդքան Բաղրամյան Բողոքի մարտիկ ասում են, որ Փաշինյանը շատ վախեցած է, դրա համար է դիպուկահարներ բերել ազգային ժողովի։ Ո՞վ է այդպես ասում։ Օրինակ քաղաքացիները Բաղրամյան։ Ասում եք բարձրացած աղմուկից, ես ինչքան գիտեմ, այդ աղմուկը Զեզանից է բարձրացել, ես չգիտեմ թե քանի հոգի ունիս։ Նկատել եմ Զեզանից, թե չէ, չէ, աղմուկը նկատել եմ, բայց աղմուկը առանց մեդիայի նկատել եմ, չէ, ես Բաքում չեմ եղել, բայց անդրադառնալով բուն հարցին, կա պետական պահպանության ծառայություն, այդ մարդիկ ունեն իրենց ինչ-որ կանոններ, որտեղ կանգնեն, ինչ անեն, ինչ զենք կրեն, դուք հիմա եկել քաղաքական դերակատարներին հարցնում եք, թե ինչու անվտանգության ծառայության այսինչ թողնեք անվտանգությունների, երբ որ դուք մտածում եք, թողնեք հարցնեմ, պետական պահպանության ծառայությունը նման մեթոդներ չեն կիրառում, ով է ասել, որ չի դրկանցնել, ժամանակ էլ իրանք իրականացնում էին շենքի նրնակներ Բաքուն չկային այդ կթող եկեք սենց պայմանավորվենք, էլի ես հարցի պատասխանը ավարտեմ, նոր մյուս հարցը տվեք, հա ասեք, դուք 2018 թվականի հոկտեմբերին մտածնես ազգային ժողով 2018 թվականի հոկտեմբերի 2-ին ազգային ժողով եմ մտել Հայաստանի Հանրապետության վարչապետը, եւ ինչ պիտի լիներ, այսինքն ըստ ձեզ ինչ պիտի լիներ, ուրիշ մարդ չի մտել նա, մտել են պաշտոնական անձինք, վարչապետին կարելի է դա այդքան ժողովը, վարչապետին կարելի է մտնել ներս, ուր է, ես էլ չեմ ազգային ժողովի շենք, բակ երեք բակի այսպես հա դարպասներն էին զոդված, հիմա ցույցեր են ազգային ժողովի դիմաց, դռները ժամանակավորապես փակված են, այս ժամանակ էլ ցույցեր իրավիճում, հա հիմա ձեր հարցը ո՞րն է, ես չեմ հասկանում ձեր ասածը, ես ստացվում, ասում եք պետական պահպանության ծառայությունը, ես ասում եմ ինչպես է ստացվում, որ պետական պահպանության ծառայությունը այն ժամանակ նման մեթոդների չէր դիմում, ուրեմն այն ժամանակ որ ռիսկեր այլպես էսա այլ ձևա գնահատել, դուք ինձ հարցնում, ես չեմ տես, դուք ինձ ի՞նչ եք այդ հարցին տալիս, ես պետական Եղոյան այդ հարցը տվեք պետական պահպանության ծառայության պատասխանատուներին, բայց այսինքն իրենք են թողնեք, չէ գիտեք, ես եմ որոշել կամ վարչապետն է որոշել, այսինքն ձեր միվարքյան, ձեր կարծիքով միվարքյան, էլի կլինի Նիկոլ Փաշինյանը, թե Սերժ Սարգսյանը, թե Ռոբերտ Քոչարյանը, թե Լևոն թե Պետրոսյանը, դուք դա ո՞նց եք պատկերացնում, այսինքն ասում եք, գիտեք, երկու դիպուկահար այնտեղ դիր, մեկ ատրճանակով զինվոր, այսինքն սպա կամ չգիտեմ տիկնապահ այնտեղ դի, դա այսինքն դուք այդ հարցերը ինչ եք քաղաքական կառույցները վարչապետին են ենթարկվում, խնդիրը դա է, ալբում վարչապետին են ենթարկվում ոչ թե առօրյական խնդիրներ լուծելու մակարդակով, այլ ընդհանուր կադրային հարցով են ենթակա վարչապետին, քաղաք չգիտեմ, կոնկրետ առաջացած դրված չի եղել, ում կողմից, որ ինչ անեն, որ այսինքն այդպես լուսաձայնային նրնակներ, ես 1000 անգամ, դուք ինքներդ 1000 անգամ, մենք ամեն անգամ երբ օրինակ նիստ ենք անում բանում Սայտնովա փողոցի վրա, մի քանի անգամ էլի տեսել եմ, էլի ասում եք, այ տեսեք այն տանիքինա դիպուկահար, այն տանիքինա դիպուկահար, թողնեք ես ավարտեմ, հասկացանք, հասկացանք, հասկացան, դա իր կարծիքն է, հիմա մարդու իրավունքների պաշտպանը պարզապես իր կարծիքն է ներկայացնում, մարդու իրավունքների պաշտպանի կարծիքն է, հիմա ինձանից հասկացան, դուք մարդու իրավունքների պաշտպանի կարծիքի հետ դուք էլի հարցը ինձ եք ուղղում, պետական պահպանության ծառայությունը համոզված եմ տեսել եմ մարդու իրավունքների պաշտպանի մտահոգությունը, եւ եթե մարդու իրավունքների պաշտպանի մտահոգությունը համադրելի է իրենց մտահոգությունների հետ, պետական պահպանության ծառայության ունեցած մտահոգությունների հետ, ես համոզված եմ, որ իրենք հաշվի կառնեն մարդու իրավունքների պաշտպանի դիտարկումները եւ կփորձեն այնպես անել, որ իրենց երկուսի ծառայությունը, այսինքն մարդու իրավունքների պաշտպանի մտահոգությունը եւ իրենց մտահոգություններին վնաս, ուրեմն առանց վնաստալու համադրվեն երկուսի ծառայությունը։ Լավ, ձեր անձնական կարծիքը ինչի՞ց է վախենում, որ այդպես զինված ամբողջ ազգային ժողովը։ Դա հարց չի, դա պնդում է։ Դուք պնդում եք։ Պնդում չէ, հարց է, ինչի՞ց է վախենում։ Դա պնդում է։ Պնդում չի։ Դա պնդում է, որովհետեւ դա մի վարքյան, դա պնդում է։ Նիկոլ Փաշինյանը այսօր ազգային ժողովում չի, դիպուկահարներ չկան, ոստիկաններ չկան, ազգային ժողովի շենքը ազատ է։ Նիկոլ Փաշինյանը եւ որևէ երկրի ղեկավար Հայաստանում թե որևէ այլտեղ
ինքը չի որոշում, թե իր պաշտպանությունը ոնց է իրականացվում, քանի հոգի իրեն ուղեկցում, որ երթուղով են գնում, չգիտեմ, դուրը մեքենայի բացվում է կանգնելուց 5 վայրկյան հետո, թե 10, եթե նկատել եք օրինակ, մեքենայի դուրը միշտ բացում են անվտանգության աշխատակիցները որոշակի ուրեմն տեղեկություն հաստատել, վարչապետի ինքը նույնիսկ իր մեքենայի դուրն էլ չի բացում, ոչ թե որ այսպես ասած, որ այսպես առաջադրանք դրած լինի, որինչ, որ դիպուկահարին ասեք, հրացանի փողը պատուհանից կես մետր առաջ, դուք կներեք, մենք հիմա ասենք որ դասարանի մակարդակի ընկալումներով ենք խոսում։ Ձեր հարցը ինքնին վիրավորական է։ Որտեղ, այսինքն վարչապետը ուրիշ բանուգործ չունի, պետք է դիպուկահարի տեղակայելու հարցով զբաղվի։ Լավ, պարոն Եղոյան, ձեզ չի մտահոգում այն հանգամանքը, որ ՊՊՑ-ի գործողությունները կարող են վախի մտնոլորտ ստեղծել, այո, թեկուզ նույն ձեր դիմախոսների, քաղաքացիների մոտ։ Ձեզ մտահոգում է դա, թե չէ, թեկուզ և դա արվում է ՊՊՑ-ի սեփական։ Ինչքանով էլ, որ այդ աղմուկը արհեստական լիներ, բայց այո, սուբյեկտիվորեն, այո, մարդիկ կարող էին ունենալ որոշակի մտահոգություններ, և նույնիսկ եմ ասում, եթե ՊՊՑ-ի մտահոգությունների, այսպես ասած, կանխարգելումը կամ այդ կանխարգելման ուղված գործողությունները համադրելի են ձեր ասած մտահոգությունների կանխարգելման հետ, այսինքն մարդկանց մեջ մտավախությունների չեզոքացման հետ, կարծում եմ, որ իրենք պիտի որ հաշվի առնեն մյուս անգամների համար, բայց ուղղակի ես այս անգամ աղմուկի իմաստը չեմ հասկանում, բազմաթիվ անգամներ, դուք ինքներդ բազմաթիվ առիթներով նկատել եք դիպուկահարների տարբեր տեղերում, նրնակներ ազգային ժողովի բակում դեռևս չեն եղել, թեև ընդդիմությունը մի քանի օր է այնտեղ նստացույց է անում, վրաններ են տեղադրել, այսինքն նրանով էր աննախադեպ, որ 3 դրամ կային ցուցարարներին, ինչով են դրանք խանգարում, կարող եք ինչով են ցուցարարները, այսինքն մենք ճիշտ հասկանանք, էլի դա իրենք իրենց գործն են անում, ցուցարարներ իրենց խաղաղ բողոքի ակցիան, երիտասարդներ որոշում էին մտնել խորհրդարանի այգի, հայտարարում էին, որ իհարկե երիտասարդներ չեն կարող մտնել խորհրդարանի այգի, Նիկոլ Փաշինյանը իրենք կարող էին ասել, Նիկոլ Փաշինյանն ասել է, որ խորհրդարանի այգին քաղաքացիներին է եւ այլևս չի փակվելու ժողովրդի առաջ, եւ իրենք որոշել են մտնել իրենց այգի, այդ դեպքում լուսաձայնային նրնակները պիտի պայթեցվեն, դիպուկահարները պիտի աշխատեն, եւ իրենք պետք է իրենք այսպես հա վտանգ դիտարկվեին։ Ես ինչքան գիտեմ, ընդհանրապես մարդ երբ ինչ-որ բան է ասում, ցանկացած խոսք ունի ժամանակային ազդեցություն, որոշակի ժամանակի վրա է տարածվում, այո, սովորական, հանգիստ պայմաններում ազգային ժողովի դարպասները բաց են, բայց երբ որ ազգային ժողովի դիմաց ցույց է, մենք կանենք այդ ցույցը, երբ դրա համար էլ փակ էին, դրա համար հետո էլ բացեցինք, որովհետև ցույցեր չկային։ Հիմա նորից, եթե այսինքն դուք ինչ եք առաջարկում, մի վայրկյան, դուք առաջարկում եք, ես մի ճիշտ հասկանանք, էլի, որ ազգային ժողովի դարպասները բացվեն և ցույցը տեղափոխվի այգի, այդպես էլ կարող է լինել, այդպես էլ կարելի է, այդպես երբ որ Վարդամյան փողոցային 2018-ի հոկտեմբերի 2-ին եղավ, երբ որ տրանսգենդերը խորհրդարանի հարթակից խոսել էր, հետո ցույցեր եղել այն հենց խորհրդարանի բակում, եւ ոչ ոք խորհրդարանի շեքներ չէր մտել բակում, ուրեմն այդ ժամանակ, ուրեմն նախադեպերը են եղել, հասկացա՞ք, այդպեսի նախադեպ եղել է այն պատճառով, որ այդ ժամանակ ազգային ժողովի շենքը պահպանություն շենքի պահպանություն իրականացնող ծառայությունը, նույն այս ծառայությունը վտանգները այդ աստիճանի է գնահատել, այսինքն գնահատել է, որ շենքին մարդկանց վտանգ չի սպառնում, բայց եթե այսօր մարդիկ հայտարարում են, որ մեզ պետք են, չգիտեմ, կան այնտեղ 5000 տղաներ, որ պատրաստ են ջարդել փշրել, պատրաստ եղեք տղաներ, ով է ասում ջարդել փշրել, այդ բառով օգտագործել, ասել Վազգեն Մանուկյանը, ջարդել փշրել, այո անձամբ երեկվայր հանրավակում ասել է կան 5000 տղաներ, ովքեր ասում են, որ պետք է գնանք, ջարդենք եւ այլ, ես ասում եմ, հիմա չէ, սպասեք տղաներ, դուք դա գնանք ջարդենք, այդ 5000 տղան գնա, նման բան չի, ասենք ասել են մեզ, նաեւ ասում են, որ առավել վճռական քայլերի դիմենք եւ այլը, բայց մենք
չեմ մանիպուլացնում, դա արդեն բառը եղել է այնտեղ։ Կարող եք նայել։ Այդ այդ դա դուք չեք տարածի, դուք դուք Պարոն Եղոյան, ինքը իրանունից չի ասել։ Հարգելի Կարինե, դուք իրանունից չի ասել, ինքը իրանունից հավանություն է տվել նման բան ասողներին։ Մեզ դիմում են, այսպիսի բաներ են նայում։ Եվ ինչ պիտի ասի քաղաքական գործիչը, պիտի ասի, որ բայց սպասեք որն է։ Որովհետև ա տարբերակը ամբողջովին աշխատում է։ Բայց սպասեք որն է, սպասեք տղաները, ձեր հերթներ կգա, դա ի՞նչ է նշանակում։ Դուք դա չեք լուսաբանում։ Դուք հիմա ինձ հարց։ Նույնիսկ ես նորից եմ, ես քանի անգամ սա պիտի կրկնեմ, ես չեմ հասկանում, ես չեմ որոշում ազգային ժողովի շենքը, ես չեմ էլ կարող, ես չունեմ այդ ունակությունները։ Ես համապատասխան պատրաստություն չեմ անցել ու կարծում եմ ոչ մի պատգամավոր կամ վարչապետ կամ նախարար չունի նման գիտելիք։ Ձեր համար մտահոգիչ չի ուժի ցուցադրությունը ժողովրդի առաջ։ Դե այնտեղ կանգնած մարդկանց ժողովուրդ չեք համարում։ Դա ձեր գնահատականն է, որ դա ուժի ցուցադրությունն է։ Այսինքն ուժի ցուցադրությունը ո՞րն է այստեղ։ Չկար ուժի ցուցադրություն, ավտոբուսներով ոստիկանները խորհրդարանի շենքում ուժի ցուցադրություն չկար, խորհրդարանի շենքում ոստիկանական այդքան շարքեր ուժի ցուցադրություն չկար, լուսաձայնային նրբանգներ։ Այսինքն չլինեն ոստիկանական շարքեր, ես չեմ հասկանում, ձեր ասածը ի՞նչ է, կթողնեն գնան ոստիկանները այդտեղից։ Չէ, դավա, խաղաղ, ուրեմն այդքան է գնահատվել կարիքը, դուք ինձ եք հարցնում դա, ուրեմն ոստիկան… Բայց մեկ ժողովուրդը ձեզ սիրում է… Մարդ կա սիրում է, մարդ էլ կա չի սիրում։ Այդ հավաքի համար իհարկե առաջել 2018 թվականին ավելի քան 200,000 մարդ մեզ չի ընտրել այն ժամանակներում, երբ ասենք 870 քանի հազար մարդ ընտրելա, այո, 210,000 մարդ մոտավորապես, չէ, ավելի շատ, եթե այն փոքր կուսակցությունն էլ հասնի, մոտ 250,000 մարդ մեզ չի ընտրել։ Այսինքն գնացել է քվեարկության ու մեր օգտին չի քվեարկել, ու դա նորմալ է, ու նորմալ է լավ, որ թիվը փոխվի, աճի կամ նվազի, հիմա դուք սա վերցրել եք, տեսեք, սարքում եք այսպես մի հատ մեծ թեմա, դուք ինքներդ տարածում եք, դա էլ ասեմ, այդ կադրերը, չգիտեմ որտեղից որտեղ, այդ հերուն, իրեր ցուցարարներ ես համոզված չեմ, որ առանց մեդիաների դա ուղղակի անձեն աչքով կարող էին այն հերվում, ինչ որ դիպուկահարի նկատել, Երևում էր անձեն աչքով, հա, կտեսնեք, որ անձեն աչքով Դե միգուցե կարելի էր ավելի քողարկված անել, ինչ խնդիր կա այդտեղ, բայց չեմ կարծում, որ ասենք այդ դիպուկահարը այնտեղ դրվել է, որ իր ղեկավարին ասել այ կանգնի այստեղ, որ ինչ լինի, որ մարդիկ տեսնեն վախենան, ինչ իմաստ։ Կարծում ենթադրում եմ, որ ուղղակի դիտարկման համար, այնտեղ տեսակ հեռադիտակել կար, որ երևի ինչ որ վտանգի օջախները դիտարկեն, ինչ որ այսպես ագրեսիվ շարժ եթե լինի, ուղղակի նկատեն և, չգիտեմ, համապատասխան շենքի պաշտպանության և մարդկանց բարձրաստիճան պաշտոնյաների պաշտպանության իրանց ֆունկցիան իրականացնեն։ Այսինքն դուք հիմա, այսինքն դուք մի վարքյան էլի, դուք ինչի՞ չեք գնում հարց տալի, օրինակ, հանրապետական կուսակցությանը, որ ինչի 1999 թվականի հոկտեմբերի 27-ին այս դահլիճի դռան դիմաց զինված մարդիկ չկային, այդ հարցը ինչի՞ ենք չեք տալիս։ Կարեն Դեմիրճյանն էր այդպես որոշել, ես կարծեմ թե կառավարությունը պիտի դա որոշի, և պետական պահպանության… Իրանք, երբ որ նոր եկել էին… Խորհրդարանի… Անունը միգուցե այո, բայց կա, չէ, եղել է, չէ, դրան համարժեք այլ ծառայություն, հո մեր պետ բարձրաստիճան պաշտոնյաները առանց պա… Հո առանց պաշտպան, չէ, մի վարկյան, էլ եկեք հլը մի հատ դե որ այդ հարցը տալիս եք, ես հարցին էլ պատասխանեք։ Մի կողմից ասմեք, բա ոնց հիմա որ մի բան էլ հանկարծ լինի, պիտի ասեք, բա ուրեմն էլ պետական պահպանության ծառայությունը, բա ինչի նորմալ, ինչի է հոկտեմբերի 9-ի համար, ոնց էիք ասում, հիշում եք, դուք նույն այս լրագրողները, ասում եք, բա ուրա պետական պահպանության ծառայությունը, ոնց կարող էր նման բան թույլ տալ, չիրականացրեցին նորմալ իրանց ծառայությունը, այդ տղաներին դրեցիք այդքան քննադատեցիք, հիմա էլ հակառակն եք անում, ասում են, չէ, ինչ են ցուցադրաբար իրականացնում իրենց ծառայությունը, հիմա դուք ինչ եք ուզում, որ… Բանի վրա, դա հասկացանք, հիմա քանի օր է Բաղրամյան պողոտայում բողոքի ցույցեր են, գործողություններ են տեղի ունենում, հանրահավաքներ, ինչու գոնե մի անգամ ձեր պատգամավորներից որևէ մեկը չի իջնում, մի գուցե բան երկխոսության եզրը փակի այդ մարդկանց հետ։ Այսինքն երկխոսության եզրի մասին վարչապետը հայտարարեց, որ անձամբ ֆիզիկապես մասին չի խոսքը, խոսքը այնտեղ հավաքված քաղաքացիների մասին է, երբ որ
որ նախկինում տեղի ունենում ակցիաներ, մի տարի առաջ օրինակ ձեր պատգամները իշնում էին բողոքի ինչ որ բաների դեպքում, դա կախված է մթնոլորտից։ Երկու տարի դուք անընդհատ ասում եք երկու տարի առաջ ու հաշվի չեք առնում այլ պարամետրերը ձեր համեմատության, այլ փոփոխականները ձեր երկու տարի առաջ կարող է ուրիշ թեմայով ցույց եղել, այլ կոչերով են ցույցեր եղել, այլ խնդիրների մասին են եղել, այդ ցույցերի առաջնորդները Ձեր շատ սիրելի հարցին եմ պատասխանեմ։ Արցախի, երբ որ դուք ասում եք Արցախ, մի հատ էլ ասեմ, քանի որ դուք այդ հարցը շատ եք սիրում տալ։ Երբ դուք ասում եք Արցախի 75%, դուք նկատի ունեք 12000 քառակուսի կիլոմետր տարածքը, որը գտնվում է Արցախի իշխանության վերահսկողության տակ, ճիշտ է։ Ճիշտ է թե չէ։ Հարցից պատասխանեք, նոր կասեմ։ Դրանից հանում եք 7 շրջանները, Հադրութը եւ Շուշին դառնում է 75%, ճիշտ է։ Պատասխանեք թե չէ։ Դուք պատասխանեք իմ հարցին։ Ինչի՞ չեք, բայց ինչի՞ չեք պատասխանում այդ հարցին։ Թե ձեզ թե չեք ուզում, թե չէ, ես չգցեմ մի վարկյան, չէ, որովհետև ասեմ հարցեր եւ դուք պետք է պատասխանեք այդ հարցերին։ Չէ, բայց ես չգցեմ։ Եկեթե դուք չունեք պատասխան։ Նայած ո՞նց, նայած հաշվում ենք լղիմից, թե դուք ինչպես եք հաշվում, պարոն Եղոյան, Արցախի։ Դուք օրինակ ինչպես եք հաշվում, որ մտածում եք, որ մեծ մասը հաշվում եք։ Ես ինչպես էլ որ հաշվեմ, ես ոչ մի դեպքում չեմ կարող համարել, որ հանձնված է, ես կարող եմ համարել, որ կորեսված է։ Դա շատ մեծ տարբերություն է։ Երբ ձեզանից, երբ ձեզանից մեկը ինչ որ հանձնել է, ես ինչքան տեղյակ եմ հայոց լեզվից, որևէ բան ուրիշին ինքնակամ տալն է։ Եթե որևէ մեկի ձեռքից խլում են ինչ որ բան, Շուշին խլել են, պարոն Եղոյան, Իշխանաձորը խլել են, թե ճանապարհը բացել են։